եկել եմ իմ սպասարկման օրնա։ Ոնց ես։ Ոչինչ, ոչինչ։ Ինչով օգնեմ քեզ, ինչ անեմ, ասա։ 2021 թվականի ընթացքում մենք իրականացնում ենք 8 ծրագիր, որոնք մասնակիորեն ֆինանսավորվում են կամ ամբողջությամբ պետության կողմից, պետության բյուջեյով, եւ հիմա, երբ հարցը վերաբերում է տնային խնամքին, պետությունը իդեմս առաքելություն Հայաստան կազմակերպության իրականացնում է իրենց խնամքը տնային պայմաններում։ Դա կարող է լինել բուժքույրական ծառայություն, տնային սպասարկում, իդեմս տնային մաքրության, նույնիսկ վարձավճարների մուծման եւ տարբեր այլ կենցաղային խնդիրների։ Իրականացվում է տարեց եւ կամ հաշմանդամություն ունեցող անձանց խնամք տնային պայմաններում։ Սա նշանակում է, որ տարեցները, ովքեր 65 եւ բարձր տարիքային խմբում են, ինչպես նաեւ հաշմանդամություն ունեցող անձին, ովքեր չափահաս են, կարող են դառնալ ծրագրի շահառու։ Շահառուների թիվը գնահատվել է մոտ 2000 անձ, խոսքը գնում է այն քաղաքացիների, այն շահառուների մասին, ովքեր ապրում են միայնակ հիմնականում եւ չունեն այլ խնամողներ։